որ խումբ էին բացահայտել, ձերբակալվել է Բագրատ Գալստանյանը։ Ինչպե՞ս եք վերաբերվում դրան, արդյոք հնարավոր է նման բան, որ հեղաշրջում կազմակերպվեր։ Ինձ թվում է հնարավոր է, ինչու՞ չէ։ Հոկտեմբերի 27 չենք տեսել, մարտի 1 չենք տեսել, ամեն ինչը տեսել ենք։ Բայց ըստ ձեզ կազմակերպիչները հենց նրանք են, թե այլ անձինք։ Կարող են եւ իրանք լինեն, կոնկրետ Սրբազանը, ախ, ինչու՞ չի կարող, կարող։ Ըստ ձեզ ինչու մինչև հիմա կարգալույծ չի արվել նա, Գարեգին Բ-ն արդյոք տեղյակ է։ Իրեն նշանակած մարդիկ են, ոնց կարան կարգալույծ անեն, ոնց նշանակել է, անենց էլ աշխատում են։ Եթե մեկը մեկին նշանակել է, այն էլ նրան պիտի պաշտպանի մինչև վերջ։ Կարգալույծ չեմ կարծում, որ արվի։ Այսքանից հետո եթե չարվի, ամոթ իրանց։